Ես հիմա հարցնում եմ, այդ գործոնները, որոնք ըստ ձեզ ազդեցող են եղել ընտրողի կամքի վրա, կարող են նաև ազդող լինել այն պայմաններում, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահը և այդ պաշտոնյաները, այդ թվում արտաքին գործերի նախարարությունը, պարբերաբար Հայաստանի Հանրապետության իշխանության դեմ հակաքարոզչություն, իսկ մյուս քաղաքական ուժերի դեմ պաշտպանություն են իրականացրել, ավելին ասեմ, նրանք հաջորդել են նաև որոշակի գործողություններ դաշտում գործարարներին զրկելու Բարձր դատարան, մի վայրկյան, բարձր դատարան քաղաքական կատարվում ամբիոնից, որպես հաստատված փաստ, Պարոն Նստեք մի րոպե, սրանից հետո առանց դատարանի թույլտվության խնդրում եմ չմոտենալ և միկրոֆոնից որևէ արտահայտություն։ Բարձր դատարան հնարավորությունները Պարոն Օրբելյան, նստեք, պարոն Օրբելյան, նկատողություն եմ ձեզ հայտարարում, նստեք,